Ծնողների ամբողջը կազմակերպել է ծնողների կողմից։ Իրենք ոչ մի կերպ չէ, վերջի վարկյանը կանխում էի։ Ու ես լիազոր մարմին զանգարել եմ տեղական պայևոր, ես չեմ կարողանում կանխել, օգնեք։ Հենց նոր էլի տարբեր գրատեսչությունների զանգում, ասում օգնեք, ինձ այս ամեն ինչը կանխել։ Իսկ ոչ մեկին հետաքրքիր չի այս ամենը։ Այսինքն ծնողական խորհուրդը, ուսուցիչները, երեխաները ոչ մի կերպ։ Ես համարում եմ չեխովական համայնք, այսինքն մենք բոլորս մի մարմին ենք։ Հիմա շրջանավարտներին է սպասեք այնտեղ ուղակի։ Ես չգիտեմ այս ամեն ինչը ոնց տարածում ունեցավ ու ոնց գտավ, սա մեր դասիրակաց սերունդը, այո, իրենք իրենց դպրոցի կողքին են։ Այսինքն ներ քաղաքը երկու ամսից ունեն ավարտական քննություններ։ Ո՞վ է այս ամեն ինչի երաշխավորն ու պատասխանատուն հիմա, ու իրենք դասարանում չեն։ Ո՞նց եք բացատրում։ Քաղաքապետարանում չէին պատկերացնում, որ ամբողջ դպրոցը ձեր կողքին է լինելու։ Երևի ոչ։ Երևի ոչ։ Ու սա թոպետ չի անձնավորել։ Սա էլ եմ ասում։ Ես 17 տարվա ընթացքում հասկացա, որ սա համայնք է, ոչ թե կոլեկտիվ, ոչ թե ուղղակի դպրոց։ Ես ասում եմ չեխովական համայնք, որին չեմ առանձնացնում թե շրջանավարտներին, թե սովորողներին, թե մանկավարժներին, թե ծնողներին։ Տիկին Մելքոնյան, նոր բոլոր աշակերտները ասում էին այս փոքրիկ ակցիա են կազմակերպել դպրոցի մոտ, որ Տիկին Մելքոնյան, մենք ձեր կողքին ենք, մինչև վերջ ձեզ մենակ չենք թողնելու։ Դուք այս դեպքում ինչ եք պատրաստվում անել։ Ես իմ պետությունում, իմ երկրում մի ժամ անգամ ինձ մենակ չեմ համարել, ու չեմ համարելու, որտեղ ես պետության կառավարության մի մասնիկն եմ, ու ես շնորհակալ եմ, որ երեխեքը այսօր այդ վերաբերմունքն են արտահայտում, բայց ես գետինն եմ, մտնում եմ երեխեքի կողքով, ես քայլում եմ։ Եթե այն ամենայնիվ քաղաքապետարանը, այսպես ասած, զենքերը վայր չդնի ու փորձի ամեն կետ իր թեկնածուին անցկացնել, համարում չեմ համարում, որ համարեմ ինչ-որ մեկը կրակելու կամ զենքով ալինելու, չէ, սա ընդհանրապես խոսք է, իսկ ես վստահ եմ, որ ես իշխանությունը խոսք եւ ձայն լսողա, կներեք, ես վստահ եմ, ես վստահ եմ առավել քան։ Շնորհակալություն։